Հիմա պահն է որ մենք մեր սրտերը բացենք խոսքի առաջ։ խոսքի առաջ։ Անին չկարողանի խոսքը, չի կարողանի ոչ ոք ոչ, է ոչինչ։ Եվ օրտնում ենք մեր ጢրոջ անունը իր խոսքի համար։ Երկնավոր հայր աղոթքով ու խնդրվածքով խնդրում են քեզանից իմաստության եւ հայտնության հոգի։ Քո խոսքն ասում է, որ մեզ հոգեվոր բաների մեծ ուսուցանողը քո Սուրբ Փոքին է։ Եթե Սուրբ Փոքին չուսուցանի, մենք չենք հասկանա։ Դրա համար խնդրում եմ քեզանից, ինչպես որ քո ուղդը մեր հետ, որ մեր մեծից փոքր դու պիտի սովորեցնես, հիմա էլ խնդրում եմ, որ այս ճարայության ընթացքում թե այս սրահի մեջ գտնվողները թեն դե նրանք որ մեզ էт միացել են համացանցով եւ թե նրանք որ հետո YouTube-յան ալիքով կդիտեն այս ծառայությունը թող քո սուրբ հոգին տա բոլոր լեզուներիս իմաստություն թող քո հանճարի հոգին սովորեցնի մեզ հոգու բաները ամեմատեն հոգեվորի հետ եւ կարողանանք օգուտ իմաստությամբ հասկանանք ամեն ճշմարտությունը Թող Խանգարիջը խափանվի։ Նա որ փորձում է մտքերի վրա բերի մտահոգություն եւ փորձում է Խանգարի մտային ցնրաբերնվածություն ^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*} Իսուսին նոր աղոթեցինք։ Ամեն։ Այսօրվա խոսքը ես վերնագրել եմ Խոսքը մարմին դարձավ։ Խոսքը մարմին դարձավ։ The word became flesh։ Խոսքը մարմին դարձավ։ Պետք է արթանք ավետարան Հովանեսի առաջի գլուխ, առաջի խոսքից։ Խոսկը, խոսկը է, սկզվում էր խոսքը եւ խոսքը աստծո հետ էր եւ խոսքը աստված էր Ինքը սկզբում աստծո մոտ էր ամեն բան նրանով եղավ եւ առանց նրա ոչինչ չի եղավ ինչ որ եղավ Նրանում էր կյանքը եւ այդ կյանքը մարդկանց լույսներ եւ լույսը փայլատակում էր խավարի մեջ եւ խավարը նրան չճանաչեց Մի մարդ կար ուղարկված աստծուց, որի անունը Հովանես էր, սա եկա վկայելու, որբիսի ինքը վկայի լույսի համար, որբիսի ամենք իր միջոցով հավատան։ Ինքը լույսը չէր, ինքը ուղարկված էր լույսի մասին վկայելու։ Ճշմարիտ լույսը նա է, որ աշխարհ եկող ամեն մարդ կանց լույս է տալիս։ Ինքը աշխարի մեջ էր եւ աշխարը նրանով եղավ եւ աշխարը նրան չճանաչեց Ինքը եկավ իրեններին բայց իրենները իրեն չընդունեցին բայց քանիները որ ընդունեցին նրան տվեց իշխանություն որ կոչվում աստծովորտիներ որոնք հավատացին իր անունին եւ ծնվեցին ոչ թե արյունից ոչ թե մարմնից եւ ոչել մարդու կամքից, ապա Աստծուց։ Խոսքը դարձավ մարմին եւ բնակվեց մեր մեջ, եւ մենք նրա փառքը տեսանք, որպես հօրից միածնի փառքիպես շնորհքով եւ ճշմարտությամբ լեցում։ Ամեն։ Տեր, այստեղ նկարագիրը, որ նկարագրում է մեծ դալισε ուրիշ իմաստություն մենք ցաննդոցում կարդում ենք որ աստված արարեց երկինքը եւ երկիրը եւ մենք կարդում ենք որ աստված խոսքով արարեց երկինքը եւ երկիրը աստված տեսավ անդունդի վրա խավար կա եւ աստված ասաց լույս լինի եւ լույս եղավ եւ ամեն բան աստված արարեց խոսքով Այստեղ այս հատվածում առաքյալը Սուրբ ոգով շարժված մեզ հայտնում է հետեւյալ իրականությունը. խոսքը դա մեր իմացած խոսքը չի։ Մենք էլ գիտենք խոսք, մենք էլ ենք խոսում խոսք, բայց մեր խոսքը անց չի։ Մեր խոսքը անznավորություն չի։ Մեր խոսքը խոսք է, շունչ որ դուս է գալիս մեր բերանից։ Բայց այստեղ այս հատվածում, ասում է խոսքը անձ է։ Խոսքը անձ է, այդ խոսքի անունը Հիսուս է։ Եվ այդ խոսքով եղավ ամեն բան։ Այսինքն, Աստված, որ արարեց երկինքը եւ երկիրը, Աստված արարեց երկինքը եւ երկիրը, Հիսուս խոսքով Հիսուսներ խոսքը Մեւուրի շատված կարդանք կողոսացից անգլերենով clashes կողոսացից առաջի գլուխ 15 խոսքից նա աներևույթ աստծո պատկերներ խոսքը Հիսուսը աներևույթ աստծո պատկերներ Անդրանիկը բոլոր ստեղծածների մեջ ամեն բան նրանով եղավ երկնքում երկրի վրա յերևացողներ չի յերևացողներ գահեր տերություններ պետություններ զորություններ ամեն ամեն բան նրանով եղավ Եղավ, եվ նրա միջոցով եղավ եւ նրա համար եղավ։ Եվ ինքը ամեն բանից առաջ էր եւ ամեն բան նրանով հաստատված է։ Թող Սուրբ ոգին այնպես մեզ մեկնաբանի այս խոսքի իրական իմաստը, որ մենք հասկանանք։ Այս խոսքը շունչ չէ այս խոսքը անձ է արագ գնանք եբրայցիներ 4 գլուխ հիբրուս անգլերով հիբրուս չապտեր 4 Որովհետև աստծո խոսքը կենթանի է եւ զորեղ աստծո խոսքը կենթանի է իմ խոսքը կենթանի չէ նախագահի խոսքը կենթանի չէ աշխարհի ամենա հարուստ մարդու խոսքը կենթանի չէ այն ընդամենը շունչ է աստծո խոսքը կենթանի է Եվ զորավոր եւ ամեն երկսայրի սրից ավելի կտրուկ որ թափանցում է ողը ծուծկը բաժանում է շունչը հոգուց քննում է մտքի ու սրտերի խորությունները եւ չկա միստեղծված չկա միստեղծված որ խոսքի աչկերի առաջ ծածկված լինի Հապա ամեն բանները առաջ բաց է ու հայտնի։ Ընչեմ ու zoom որ մինչև նրա մարմնանալը ասեմ մենք հասկանանք ով է նա, մինչև որ կդառնար մարմի։ Ով է նա։ Իրանները իրեն չճանաչեցին, ով էր նա։ Իրանները հազարամյակներ սпасել էին։ Բայց երբ նա եկավ, իրենները նրան ուզում էին ճանաչեն իրենց ձևով։ Ինչպես որ ռոմայացների մեջ ասում, նրանք իրենց արդարությունը հաստատել ու զելով Աստծո արդարությունը չհասան։ Աստوئիմաստությամբ աշխարը իր իմաստությամբ չկարողացավ ճանաչի Աստծուն։ Երբ մեկը ապավինած է իր իմաստությանը, նա չի ճանաչի նրան։ Որովհետև այստեղ գերագույն դերը կատարում է Սուրբ Հոգին։ Սուր փոքին պետքի ճանաչեցնի։ Խոսքը դարձավ մարմին։ Մինչեվ որ ինքը աշխարհ կգա, ինքը հոր առաջ այսպես խոսեց։ Եբրայցիներ Գլուխ 10, 5 խոսքից։ Երբ ինքը եկավ աշխարհ, ով եկավ աշխարհ, բարձրացեք։ Խոսքը ինքը Հիսուս դարձավ աշխարհի վրա։ Հիսուսն նշ, նշանակում է օտյալ, Քրիստոս նշանակում է փրկիչ։ Ոչ մինչև աշխարհ գալը, խոսքն էր Աստծո։ Ամեն ինչ ավետարանն է։ Մինչև որ ինքը աշխարհը գար ինք հասած երկընքում եղավ conversation խոսակցություն հայը, worth-ին եւ սուրբ ոքին խորհտացում էին իրար հետ հայը Հիսուսին հայտնել էր իր կամքը, խոսքին հայտնել էր հայը իր կամքը եւ նա այսպես ասաց Զոհ եւ անծած ու ուզեցիր բայց ինձ համար մարմին պատրաստեցիր աստված խոսքի համար մարմին պատրաստեց ողջակես եւ մեղքի համար պատարակ դու ճփապացիր այն ժամանակ ես ասացի տես ահա ես գալիս եմ գարգի տոմսի մեջ իմ մասին է գրված գալիս է մանել ու քո կամքը ովաստված հայդե իդ հաճությունը չէ հայտնում հրեշտակին որտեվ հրեշտակը հորից ծածրը բոլորը հորից ծածրեն հիսուսից ու սուրբ ոգու զատ մնացած բոլորը ծածրեն ծած երրորդությունից Որպես աստված խոսում էր իրեն հավասար եղողի հետ։ Նա որով աստված արարել էր ամեն բան։ Նա որի ձեռքերով կերտեն էր մարդun հողից եւ մարդու ռնգունքի մեջ փչել էր ընտանցյան շունչը։ ไหนt բոլորը արեց երբ ինքը խոսքներ։ Եկեք մի քիչ շառնակենք այստեղ նախապես ասելով զոհ եւ անցա եւ ողչակես ու մեղքի պատարակ դու ճփապագեցիր որոնք մատուցում էին աստ օրենքի դրանից հետո ինքը ասում է տես ահա ես գալիս եմ քո կամքանելու ո՛վ Աստված ինքը մի կողմ եմ դնում առաջինը որպիսի կարողանա հաստատի երկրորդը որի կամքով մենք մաքրվեցինք իր զոհի միջոցով մեր Տեր Հիսուս Քրիստոսի մարմնի միջոցով ինչ ճուներ խոսքը որ երբ ինքը դարձավ մարմին ունեցավ Երբ պետք էր մարդ առանել խոսքը փչեց ադամի ռնգունքի մեջ եւ ադամը դարձավ կենթանի անձ կենթանի շունչ Բայց երբ ադամը մեղանչեց խոսքը նիայն խոսք լինելով չի կարող ադամին փրկագրի Դրանмар ասում է Խոսքը դարձավ մարմին։ Գնանք միասին Հովանես, ի թուղ Հովանեսի։ Արաջի թուղտ Հովանեսի։ Առաջի թուղթով անեսի First epistle of John chapter 5 beginning from verse 6 Սանա է որ եկավ Սանա է որ եկավ ով էր որ եկավ Խոսքը Գոսքը եկավ Ես նորից եմ կրկնում Սուր փոքին տամես բոլորիս իմաստություն, որ մենք հասկանանք ով է Աստծո խոսքը։ Նա եկավ Ջերով եւ Արյունով։ Խոսքը ճուներ մարմին։ Եթե ճուներ մարմին, նրանում չկար ջուր։ Եվ նրանում չկար Արիուն։ Խոսքը, որ արարել էր ամեն բան։ Եվ դարձավ մարմին։ Ունեցավ մարմին, ունեցավ ջուր եւ ունեցավ Արիուն։ Հիսուս Քրիստոսը ոչ միայն ջրով, հապա նաեւ Արիունով։ Եվ հոգին է, որ վկայում է, որտեղ հոգին ճշմարիտ է։ Ասենք ամեն։ Ինչը վկայում հոգին։ Հոգին վկայում է։ Խոսքը դարձավ մարմին։ Եվ երբ նա դարձավ մարմին, Նայր մեջ ունեցավ ջուր եւ արյուն։ Նայր մեջ կրեց ջուր եւ արյուն, մարմինը։ Սա մարմինի խորուրդն է, սա հարյան խորուրդն է, սա խաղողի ջուրն է եւ սա էլ հաց։ Մենք նրանք ովքեր որ տեղյակ չեն այս կաթարվելիքի մասին, Մենք ça անում ենք ըստ Տիրոջ խոսքի։ Եկեք գնանք Առաքի կորինթացիս։ Առաքի կորինթացիս։ Գլուխ 11, 23 խոսքից First Corinthians։ Ես ընթունեցի այն։ Ինչն է տiroչից հանձնեցի ձեզ, որ Տեր Հիսուս իր մահնած 기շեր վերցրեց հացը եւ գողանալով կտրեց ու տվեց ու ասաց։ Գողանալով կտրեց, սա մի հացից է կտրված։ Տերը վերցրեց հացը, գողանալով կտրեց եւ տվեց աշակերտներին ու ասաց Վերցրեք ու կերեք սա իմ մարմինն է որ պիտի կտրվի ձեզ համար այս հարեք իմ հիշատակի համար սա հիշատակի մարմինն է սա հիշատակի հացն է սա ո՞ն մարմինն է չէ սա հիշատանքն է դրա սա պատմությունն է այն փաստի Որ ጢրոջ խոսքն ասում է խոսքը մարմին դարձավ։ Եվ նմանապես ինքը վերցրեց բաժակը ընծիքից հետո եւ ասաց. Արեք այս բաժակը որովհետեւ այս բաշակը նոր ուխտ է իմ արյունով։ Սա արեք իմ միշտակի համար քանի անգամ որ խմելու լինեք։ Ալելուիա։ Մեր թե անցյալից ազատագրվելը։ Թե գալիքի օրտնությունը վայելելը կահված էր խոսքի մարմին դառնալուց երբ հասավ պահը որ պիսի ֆրկագինի մարդին այդ ֆրկագինը խոսքի վրա շատ թանկ նստեց նա որպես խոսք արարեց մարդուն Երբ բայց երբ մարթա անազանդությամբ չհավատալով մեջք թեքեց դեպի աստուն կարիք եղավ որ նա մարմին հักնի։ Ես մի հատված ժամանակի պատճառով սուղակի պիտի հիշեցնեմ մի համար կկարդա։ Ռոմայացիս 7-րդ գլխում պատմությունը այսպես է պատմում տեսեք երբ մարթը մեխ գործեց աստված տուեց օրենքը եթե մարթը մեխ չգործեր աստված չէր տար օրենքը եւ ի՞նչն էր օրենքի նպատակը մարթը ստեղծված է աստծո համար Սկզբան է իվեր։ Դեր մեր մոր, որով այնից Աստված մարդուն ստեղծեց իր համար։ Ես ունեմ երախեք։ Եվ ամեն ծնող որ ունի երախեք, նա երախեքին բերում է ինչ նպատակով իր համար։ Ես չեմ բերել, որ իմ երախեքը հասակ առնեն, մեծանան, ինձ ուրանան։ Ուսանենք չեն ճանաչում ու կնան իմ ճշմամուն հարեն որտեվ սատանան աստծո ճշմամին է իսկ մարաչի մարտը երբ աստված ասաց այս цаրից ճուտես այս цаրից կեր կենաց цаրից կեր մարտը ավելի հավատաց աստծո ոսոխի ճշմամու զայնին կանթը դե աստծո ցայնին նա ճավատած աստծո զայնին տեսեք մարդկության մեջ այս խառնաշփոթը մարդկությունը չի ավատում աստծո զայնին եւ օրենքը ինչ արեց օրենքը եթե այսպես օրինակով ասը այստեղ Պողոսը օրինակ է վերում սուրբ հոգու շարժված ասում է որ ամուսնացած կինը օրենքով կապված է իր ամուսնուն թող լ�են բոլոր նրանք ովքեր իրենց ամուսնության կենթանության օրոք կթողեն իրենց ամուսնուն ու կգնան ու կդառնան ուրիշի կինը թող իմանան իրենք կներեք այս բարի համար բայց բառը այսպես է պիտի ասեմ իրենք պորնակություն են կործում Եվ օրինակը բերում է, որ մենք էլ այդպես կապված ենք օրենքին։ Օրենքներ դարձել մեր Ամոսինը։ Իսկ դེ་ ցնեկ Ամոսին, որ ամեն ինչ պահանջում է մատով չօգնում։ Օրենք այդպիսի Ամոսին էր։ Ամեն ինչ պահանջում է։ Ճպիտի շնանած։ Ճպիտի գողանած։ Որիշինը ճպիտի ցանկանած։ Չպիտի այսանես, չպիտի այսանես, բայց մատով չի ողնում։ Ինչպես կանամուսիներ, բերեր են դնում իրենց կանած վրա եւ մատով չեն ողնում։ Երտիրոջ խոսքն ասում է։ Քրիստոս Իր մարմնով։ Կարդանք այդ համարը։ 4-րդ խոսքը։ Ուրեմն նորից նշեմ, կ 4-րդից բերի կարդանք բայց առաջի խոսքից մի դեպի գալն է քանի ամուսինը ողջ է շնացողը կոճվի եթե ուրիշի հետ ամուսնանա եթե ամուսինը մեռնի ինքը ազատ է ամուսնանալու ուրիշի հետ դա է կանոնը հիմա մենք կապված ենք օրենքին բայց մենք օրենքը, լսեք ուշադիր, օրենքը չեր մեռնի, որտեղ օրենքը սուրբ է։ Օրենքը չի մեռնի։ Այսինքն այն ամուսինը, որի էլ մենք ամուսնացած ենք, այսպես ի օրինակով ասեմ, հա, բայց խնդրում եմ ոչ մեկ այդ ֆիզիկական օրինակով մի հասկացեք, այստեղ ֆիզիկական ամուսնություն, բան չկա այդպեսի բան։ Այստեղ ամբողջը հոգևոր է, որտեղ ու մեդ դու ապրում ես տեսեք իսրայելը ֆիզիկապես շնություն չեր գործում բայց գնում էր կուրքեր էր վերցում վերցնում գնում ու աշխտում էր այդ կուրքերին եւ Տերը ասում էր դու այդ կուրքերի հետ շնացար շնություն արեցիր դու մարդը կարող է ֆիզիկապես չհարի ոչ մի կնոջ բայց երբ ինքը հոգեվորի մեջ Իրեն գտա պղծության, իրեն գտա ցանկություններին, իրեն գտա տարբեր ճարիքների այդ ժամանակ ծից ողքիների հետ ինքը կշփվի եւ այդ շփումն աստմած կոչում է շնություն։ Եվ այստեղ չորրորդ խոսքում ասում եմ menk el եղբայրներ։ եղ եղ Մեր ռанգ օրենքին Հիսուս Քրիստոսի Մարմնի միջոցով ով ազկացավ Մենք մեռանք, օրենքը չմեռավ։ Մենք մեռանք։ Ես իմ Մարմնով մեռա օրենքի համար եւ շարնակում է որ պիսի կարողանամ ուրիշինը լինեմ I King James թարգմանությունից եմ կարդում։ King James թարգմանության մեջ այսպես է ասում։ Տեսեք ինչ է ասում, հենց անգլերեն կարդամ։ Therefore my brethren, you also have become dead to the law through the body of Christ, that you may be married to another. Barraci King James-ը ասում է, որ դուք կարողanak ամուսնանալ ուրիշի հետ։ Եվ այս ամուսնությունը նորից ամ կկնում ֆիզիկականը մոռացեք։ Մենք ինչպես որ ինչպես որ ծիրոջ խոսնածած որ մարմնով մարթը լավ չէ որ մենակ մնա։ Այդպես էլ մարթու հոգին պիտի զույգ ունենա։ Մենք քանի Քրիստոսին չունենինք։ Մենք ամբարոque նույնն է մնա ապրում ենք տարբեր տեսակ միഴ്ച ողիների հետ շփվելով։ Մարտահոգով շփվում է այդ ողիների հետ։ Բայց օրենքն էլ մեզ ասում է, ում պիտի դատեմ։ Որովհետև երբ որ ամուսինը տեսնում է որ իր գինը դավաճանում է իրեն, այդ գինը անշուշտ պիտի դատվի։ Իսրայելի օրոք Եթե քինը շնանար ամուսնու ողջ եղած ժամանակ այդ քինը պիտի քարերով սպանվեր Օրենքը պահանջում էր ու մեզ չէր օգնում մենք էլ չենք կարողանում օրենքին հավատարիմ մնանք որտեղ օրենքի պահանջը մեր կարողությունից վեր է Աստված ուարկեց իր որդին մեռանչական մարմնի նմանությամբ առանց մեղքի ᱥամյակ մարդիններ երբև է որ եկավ այս աշխարհ որ նման է ճիշտ ադամի նման բայց մեջը մեղքի նշул անքան չկա որտեղ այդ մարդին ճառավ ադամի սերմից հայր աստծո խոսքից առավ հայր աստծո խոսքից նա առավ այդ մարդը թեսեք ինչի արել այդ մարմինը հ Alleluia դուք րախեք ցերներ այս մարմինը մեր ազատագրության երաշխիքն է նրանք ովքեր ազատ են հավատացեք այս մարմնի գործին դուք մենում եք կապված հին ամուսնու հետ Դուք մնում եք օրենքով կապված մեղքի տակ, բայց լսեք, Քրիստոսի մարմնի պատարակով մեկընդ միշտ մեղքի իշխանությունը կանդված է։ Իմացեք այս։ Իմացեք այս, որ Ձեր հին մարտը նրա հետ խաչվեց։ Ես մեռա նրա համար ինչից որ բռնված էի։ Ես բռնված էի մեխից։ Այստեղ նստած ամեն մարդ կարող է ասի։ Ես երբ ալկոհոլի ազդեցանտակ տարապում էի, որտեղ տեսնում էի կքանդվի տունըս։ Ինց կթողիմ քինը, իմ երեխեքը կմնան ворբ։ Բաց է տեսնում էի մի ուժ Իմ մայր ամեն առավոտ ինձ ասում էր. Որդի, որդի, որդի։ Էդպես մի շարնակի տունդ կքանձես։ Մդքիս մեջ ասում էի, ճիշտ էս մայր։ Բայց չէի կարող դրսևանց ասեմ, որովհետև արդեն այդ ցանկությունը ինձ տանում էր դուրս, որ ես գնամ ու այդ ողոզնե ցանկնอก նորից հարփեմ։ Որովհետև նա ինձ բռնել էր եւ նրա իշխանությունը իմ կարողությունից վեր էր։ Նեղքի իշխանությունը ինձ կարողությունից վեր է։ Դրա համար Աստված ուարկեցիր worth-ին մեղանչական մարմնի նմանությամբ եւ մեղքը նա դադարեց իր մարմնում։ Սա խոմոսների մեջ ասում է վերջացավ։ Հիսուսի վերջին խոսքը խաչի վրա գիտեք որն էր Վերջացավ անգլերեն ասում է it is finished Վերջացավ Ինչը վերջացավ Իմ անցյալի կախվածությունը վերջացավ Ես ազատ մարդ եմ ես կախյալ եմ միայն այն Հիսուսից որ մեռավ իմ համար եւ դրվեց գերեզման եւ երրորդ օրը հարություն առնելով ինձ ներքուստ տվեց վերստին ծնունդ ավախտում եք նրա մարմնի պատարակով իշպես փողոսնաացում ռոմաացի 7-րդ գլխի վերջի խոսքում լավ է կարթանք է տեղը հա 7-րդ գլուխ 21 խոսքից ասում եմ, ուրեմն ես գտնում եմ օրենք, որ չարը ներկա է ինձ մոտ։ Մեկի մոտ, որը կամենում է բարին, որտեղ ես փափագում եմ ահծու օրենքին, nerfsimarthով։ Բայց ես տեսնում եմ մեկ ուրիշ օրենք իմ անդամների մեջ, որ պատերհաս մետալիսի մտքի օրենքի դեմ։ Եվ ինձ բերում է կապանքի մեջ։ Մեղքի օրենքի կապանքի մեջ։ Եվ այս է աղակում առաքյալը։ Այդ է աղակեցի։ Ես հավատացած եմ։ Իրապես ամեն ով զզվում է մեղքից, ամեն ով հասկացել է մեղքի ահավորությունը, մեղքից զզվելը, այս մարմնի կյանքից զզվելը տարիքի հետ կապ ճունի։ Նա ով գիտակցում է, հասկանում է, ողոսին նմանացում է, ի՞նչ խղճալի մարդ եմ, եմ ես։ Հակճալի մարդ եմ ես։ Ով ինձ իզ ազատի։ Լսեք։ Մես հաջող ասում են լավ կլինի, լավ կլինի։ Եթե չլիներ այս պատարակը ոչ մի բան չեր լինի։ Ոչ մի բան չեր փոխվի։ Որովհետև նույն գրքի վերջի ամառում առաքյալն ասում է՝ «Արդ ես մտkhov ծառայում ես աստուորենքին մարմնովս, եղքի օրենքին» օրենք մտել մարմնի մեջ օրենք բայց հաջորդ գլխում 8-րդ գլխում ասում է art i live is դա apartություն չկա նրանց համար ովքեր քրիստոս Հիսուսի մեջ են Մի երկու տող էլ կարթանք ու հասկանանք ինչ է նշանակում Քրիստոսսյու մեջ են։ Որոնք չեն քայլում ըստ Մարմնի։ Չեն քայլում։ Քրիստոս՝ իր պատարակով մեզ ի սփար ազատել է Մարմնի գողվացությունից։ Գրված է՝ դուք այնևս պարտական չեք Մարմնին։ Ամեն։ հապա աստոկու որովհետև կյանքի հոգու օրենքը քրիստոս իսուսում ինձ ազատեց մեղքի եւ մահվան օրենքից ասենք փառք իսուսին քանի որ ժամանակը կարճ է ես պիտի փորձեմ արագ ամբողջացնեմ նայev մենք կարծացինք որ ինքը մեզ համար եր արյոնով նոր ուխտ է արել նոր ուխտ քրիստոսի արյոնով հ Alleluia եւ այդ ուխտի մասին գրված է եբրայցիներ 8-րդ գլխում եբրայցիներ 8-րդ գլուխ որ կարդանք միասին hebrews chapter 8 կարցանք 10 խոսքից որովհետև այս այն ուխտը որ ես պիտի անեմ իսرائیլի տան հետ այն օրերից հետո ասում է Տերը ես կդնեմ կդ իմ օրենքը նրանց մտքի մեջ եւ կգրեմ այն նրանց սրտի վրա եւ ես կլինեմ նրանց աստվածը եւ նրանք կլինեն իմ ժողովուրդը եւ ոչ ոք չի soevereցնի իր դրացուն եւ որևէ մեկը իր եղբորը ասելով ճանաչի ծիրոջը որովհետև նրանց փոքրից միջի մեծը կճանաչեն ինձ որովհետև ես կլինեմ ողորմած Ես կլինեմ ողորմած նրանց անարդարություններին եւ նրանց մեղքերին եւ նրանց անօրեն գործերը այլևս չեմ հիշի, ասենք Ալելույա։ Ինչպես է դա լինում։ Այսարյան Տէրիվ։ Այսարյան Տէրիվ։ Տիրոջ հոգին։ Տիրոջ հոգին առելեն բոլորը Երբ որ Մովսեսի օրոք 70 ծերերի վրա ཐապվեց Տիրոջ հոգին եւ ասին այնտեղ բանակի մեջ մարտիկան որ Մարկարյանում են եւ հեսուն ասած իմ Տեր զսպիր լրացրու դրանց նասած նա ես կուզեմ ոչ միան ես հապա բոլորը Մարկարյանան ու բոլոր առնեն ጢրոջ հոգին։ Բայց այդ օրերի մեջ այդպես չէր։ Բոլորը չէին կարող առնեն ጢրոջ հոգին։ ጢրոջ հոգին առնելու իր ունկը համատարած ཐապվեց մարդկության վրա, երբոր Քրիստոս խաչի վրա պատարակվեց։ Կատարվեց ովելի խոսքը։ Նա իր հոգին համատարած ཐապեց մեծից փողի վրա։ Եղբաներ, քույրեր, երիտասարդներ, դուք կարող եք տեսիլքներ տեսնել։ Ձերեր դուք կարող եք երազներ տեսնել։ Եկեք այն ուխտը, որով Աստված մեզ մծրել է ուխտի մեջ։ Այդ ուխտի մեջ ապրենք հավատարիմ։ Ալելույա։ Հələ բացենք միասին Սաղմոս։ Սալմ։ Եմոք ասեմ, որ գլուխը Եթե չեմ սխալվում 32 գլուխն է։ Այո։ Some to the 2։ Օրտնալենա, որի հանցանքները ներվեցին։ Ես իմ անձի համար կարող եմ ասեմ, սա ինձ է վերաբերվում։ Օրտնալենա Որի հանցանքները ներվեցին։ Եվ որին տերը հանցանք չի համարում։ Օրտնյալ է նա, որին տերը անօրենութներ չի համարում, եւ որի հոգու մեջ նեղություն չկա։ Օվ արեցած գործը Արյունը։ Խոս կդարձավ Մարմին եւ իր մեջ կրեց Արյունը։ Նա իմ բոլոր անցյալի, ներկայի եւ գալիքի բոլոր հանցանքներին տվել է խավություն իր արյունով։ Նա ով կարծում է այս տողերը եւ հավատում է այս օրսնությունը իրենն է։ Այս օրսնությունը իրենն է։ Ես օրսնությամաս եմ Ես երբ գիտակցեցի մեղքերը, երբ գիտակցեցի մեղքի համար եղած նախատինքը, գիտեք, մենք հավիտյան պիտի կրենք այդ նախատինքը, մենք դժոխքում էլ պիտի կրենք այդ նախատինքը, բայց Հիսուս իր անձի վրա վերցրեց այդ նախատինքը։ Նա կամեցավ նախատվի, որpիսի իմ ու քո նախատինքը մեր վրայից վերցվի։ Այնտեղ երկնքում գիրք կա, լսե դիրքը սատանան լավ ཐակ չրել է այդ դիրքը մտածում է երբոր հովանես այսինքն ես կանգնեմ այդ դատաստանի ողը ինքը կբացի այդ դիրքը ու կսկսի թերթել իմ հանցանքները լսում եք Բայց ինքը բացելու է այդ գիրքը ու տեսնելու է որ բոլոր էջերը մաքուր են։ Հանցանք չկա։ Որովհետև ինչքանոր արևելքը հերույ է արևմուտքից, այնքան նա այս բաշակով հերացրեց մեզանից մեր հանցանքները։ Հ Alleluia։ Հանցանքը սրտիտ մեջ մի թաքցրու։ Որտեղ բացնուի սաղմոսի շարնակության մեջ Դավիթն ասում է Երբ Թագցրի անցանքը սրտիս մեջ քո зерքեին վրա ցանրացավ Հիմա որպես վերջաբան ես պիտի ուզեմ նորից վերադառնանք այնտեղը որ կարդացին Կորինթացիների գրքից առաջի Կորինթացիս Ես ստիրոջից ընթունեցի այն ինչ որ ձերն դավանեցի որտերի սուսիր մատնված գիշեր առավ հացը գծրեց տվեց ու ասեց Կերիկեվարով գավաթը եւ ասեց խմեք այս որովհետեւ սա իմ հիշատակի համար է որքան անգամ որ այն անելու լինեք դიროջ մահը պատմեք ես պատմեցի դიროջ մահը ես ես համառոտ դიროջ մահը շատ մեծ բովանդակություն ունի եթե ուզեմ դիտելներով մանրամասնությամ պատմեմ մենք օրեր, շաբաթներ, ամիսներ կմնանք այստեղ բայց ես մի հատ կարճ ձևով ձես պատմեցի ծիրոջ մահը յերանի այն մարդուն որ հիմա կառնի այդ մահը ու այդ մահը առած կմոտենա այս սեղանի որտեղ տեսեք ինչ է շարնակում ինքը դրաမှာ նա ով ուտի այս հացից եւ խմի այս բաժակից անարժանաբար պարտական կլինի կամ հանցավոր կլինի ጢրոջ մարմնին ու արյունին նա ով ծածուկը գետակցնի սրտի մեջ նա ով չի մաքրվիր մարմնի մեղքերից նա ով կանի մարմնի ու մտքի ուզածը եւ կգա կվերցնի այս բաշակից եւ սիրներ այս բաշակը ի՞նչ դատապարտի այն խոսքը դատապարտի որ դուք լսեցիք բەڵամար թող ամեն մարդ իր անձը փորձէ թող ամեն մարդ իր անձը փորձէ եւ այդպես ուտե այդ հացից եւ խմի այդ բաժակից որտեւ նա որ կուտի ու կը խմի անարժանաբար իր դատաստանը կուտի ու կը խմի սա կարող է որոշների համար մահ լենի եւ չի գիտակցելով անեն որտեվ եթե մենք դատելու լինենք մեր անձերը, մենք չենք դատվի։ Որտեվ երբ մենք դատվում ենք, ጢրոջից խարհատվում ենք, որբիսի աշխարի հետ չդատապարտվենք։ Դրա համար իմ եղբայրներ, երբ դուք մեկտեղ եկալի ուտելու եւ խմելու եւ այլն, ինչեր միտքը, ընթանուր, երանի այն մարդուն, որ ի ոչ թե դիմացինին կդատի, դիմացինին կդատի։ Ալինքը իրեն կդատի։ Ինքը իրեն կդատի։ Իր մեղքերը կդատի, իր անցանքները կդատի։ Իր ծածուկը այդ 32 աղմուսը որ գնա քարթակ, Դավիթն ասում է, երբ անցանքը ծծացեցի, քո ձերքին վրա ծանրացավ։ Անցանքը ծծացկես, ի՞նչ կա ծածուկ քո կյանքի մեջ, որ դու անում ես եւ դուրս ես գալիս այստեղից։ Ոչ ոք չգիտի չգ բաց մենք կարծացինք խոսքի առաջ ամեն բան մերկ է ու բացահայտ եւ նրա աչկերից ծածկված ոչինչ չկա ամեն կանգնենք ոճքի